Ողջույն, սիրելիներս, ես նորից միանում եմ ձեզ, ինչպես խոստացել էի, մենք պետք է գանք քաղաքից դուրս երկու օրով, երկու գիշեր, երեք օր հանգստանալու, Աղվերանում ենք գտնվում, Արտուրս Ռեզորտս, ահա, ճիշտ եմ ասում, շատ գեղեցիկ տեղ է, ասեմ, չէի պատկերացնում, բայց ոնց որ սարի գլխին լինենք, ոնց որ հենց սարի վրա, երևի թե ձեզանից որոշ մասը էստեղ եղած կլինի, ես առաջին անգամ եմ էստեղ, հիմա մի հատ փոքրիկ ռում տուր կանեմ, ու կգնամ կմիանամ ամուսնուս ու տղայիս, իրեն գնացել են Լողավազան, բայց մինչ այդ ասեմ, որ մենք 5-րդ հարկում ենք, 5-րդ կորպուսում, ես մինչև բարձրացա, չգիտեմ, թե իմ քովիդից հետո էր, օրինակ իմ ծնողների տունն էլ 5-րդ հարկում է, ես շատ հանգիստ բարձրանում եմ, բայց այստեղ ոչ թե 5 հարկ էր, 5 հարկը ասվում է 5 հարկ, բայց 10 հարկ երևի թե բարձրացան, բացօթյա այդ դրսի աստիճաններ էին քարքարոտ, հա, մի խոսքով մինչև բարձրացա, թոքերս բերանիցս դուրս էին գալիս, շատ ծանր են բարձրացել ու երևի արդեն ժամ ու կեսից ավելա մենք էստեղ ենք, ես չեմ կարողանում խորը շունչ քաշել թոքերով, որովհետև այդ ցավը դեռ պահպանվում ա, դե երևի ես էլ որ COVID եմ տարել, դա էլ երևի թե ազդում է իմ շնչառության վրա, բայց այսպիսի բան չեր եղել։ Դե լավ, ինչևից է, հիմա կթեքեմ ռում տուր կանեմ, սենյակը մի քիչ թափթփված է, որովհետև ես դեռ ի վիճակի չէի, միայն սուրճ եմ հասցրել, խմել ի վիճակի չեմ, նույնիսկ հաց ուտելու չկարողացա իջնեմ, որտեղ ասի ես հաստատ, ուտելու համար այդ 5 հարկը չեմ իջնելու ու չեմ բարձրանալու, ու ամուսինս պեղել գտել է մի նոր ճանապարհ, որը ոտքով է, ոտքով պետք է իջնել, թե չէ ես էլ աստիճան չէ իջնելու հաստատ։ Դե լավ, հիմա պտտում եմ ու ձեզ համար փոքրիկ ռում տուր, հետո ձեզ ցույց տամ այդ բնության տեսարանը, շատ գեղեցիկ է, ես դեռ փոքր ժամանակ ասում էի ոնց որ կանաչ ծաղկա կաղամբներ լինեն, հիմա ձեզ ցույց կտամ։ Ուրեմն այստեղ դրսի դուռն է, այստեղ կա հայելի, այստեղ կա պահարան, այսպիսի, հետո այստեղ լոգարանն է, բավականին լավ ու մաքուր լոգարան է, ասեմ, տեսեք, ամեն ինչ այստեղ կա, ինչպես որ նախատեսված է, այստեղ կա հարդարիչ, կա շատ լավ ցնցող լողանալու համար, ապակով փակ, այսպես սրբիչներ էլ կան այստեղ, իհարկե մենք մերը բերում ենք, հայավարի գիտեք չենք վստահում, չգիտեմ ինչու, բայց չենք վստահում, սա ես եմ, այսպես, մի խոսքով սա լոգարանն էր, հիմա գնամ սենյակն էլ ցույց տամ, փոքրիկ սենյակ է ինքը, տղայիս համար պետք է մահճակալ նախատեսեն, ահա, սա էլ այսպես սենյակն է, փոքրիկ սենյակ է ինքը, մեկ երկու տեղանոց, այս սա հարևանի տուն է գնում էս դուռը, սա փակ է, հիմա, ասեմ այստեղ ինչեր կան, ինչերից ես սարսափելի վախենում եմ, բայց բնությունը այստեղ, սա պատշգամբն է, մեծ պատշգամբ է, այստեղ կարելի առավոտյան սուրճ խմել ու տեսեք, թե ինչ տեսարան է բացվում, սիրելիներս տեսեք, ահա, մեր հայկական լեռնաշխարը, մեր հայկական բնությունը, չկա աշխարում, ուր ուզում ես գնա, ուր ուզում ես մանարի, շվեցարյան է, չգիտեմ ուր, միևնույն է չես գտնի այս գեղեցկությունը, այս, չգիտեմ, այս ամենի մեջ մի տեսակ կախարդանք կա, մի տեսակ մոգություն կա, մի տեսակ աստվածայնություն կա, չեմ կարող ասել, տեսեք ինչ, սասնայ, նոճի, հա, նոճի է, թե սոճի են ասում, սոճի թե նոճի, չեմ հիշում ես, տեսնում եք վրա նույնիսկ այդ շիշկաները կան, հիանալի, այն կողմը արդեն ավազանն է, կգնամ, ձեզ ընթացքում ցույց կտամ, ճիշտ ասած արև այնպես, ու էլի սխալ եմ պահել, ներող կլինեք ինձ, նորից սխալ եմ պահել, ահա վերջ, ուղեցի,
Ուղեցի իմ սխալ, այ էսպես լավ, վերջ։ Տեսեք, լավ է շուտ գլխի ընկա։ Բավական տաք է, էստեղ գիտեք ինչ էր կան, էստեղ կան ուրեմն մողեսներ, ես վախենում եմ, ասեմ, յուրաքանչյուր միջատից, բզեզից, և հենց դա էլ կարող է պատճառ հանդիսանալ, որ ես տանից դուրս չգամ ու չվայելեմ, ես գեղեցիկ բնությունը հնայել իմ տղան է, տեսեք, երկար մազերով, միշտ դիմակով, դիմակը չի հանում, ընտեղ երևի թե բոլորը լողանում են, չգիտես ինչու իրեն երևի թե հետաքրքիր չի եղել, ես գրեթե համոզված եմ, որ դա այդպես է, և իրեն հետաքրքիր չի եղել, մի քիչ այլ նախասիրություններ ունի իմ տղան, ճապոնա-կորեական, այսպես ասաց, հա Էրիկ ջան, ինչ կար, հա, ինչ ես տկտկում, ինչ կար, հա, մազերն էլ չի թողում, որ կտրենք, իդեպ իրա մազերը փոքրուց է այսպես երկար, ու միշտ իրան ասում էին աղջիկ, աղջիկա, աղջիկա, ասում էինք չէ նույնիսկ Սինգապուրում, բոլորը ասում էին, գրլ, գրլ, հա, ասում էինք, նո, հի բոյ, մա բացեմ դուրը, դե լավ, տեսնեմ, հենտեղ հետաքրքիր չի եղել, հա, չնջում ես հետի, չեմ չնջում, արի, հենց հիմա, ահա, խեղթում ա ինձ, դե լավ, հետո կմիանամ, տեսնեմ ենտեղ ոնց ա անցկացրել, լույս, տեսեք ձեզ ինձ սիրուն, բնություն եմ նվիրում առավոտ շուտ, առավոտ ժամը ինն է, իչնում ենք թեյելու, տեսեք ինձ սիրուն ծառա ժողովուրդ, մեկ, ես խվոյնի սասնայա, մենակ չն գնեմ, ստեղ դարու փոսա տեսեք, ճանապարները քանդրտված են, մի հատ մեր բնությունը վայելեք, մենք ենքան ուշուշ ենք սենց տեղերում լինում, քաղաքի ժողովուրդը կարոտա այսպիսի տեսարանների, տղաս ինչպես միշտ չմիացավ մեզ, այստեղ նույնիսկ չորացել են, հա, թե նորա ծաղկում, չգիտեմ, ճիշտն ասած, ես ինձ սիրուն է, ես սասնայի ես թևիկներին, ասում են ջուղերին, ասում են լապկի, ռուսերեն ասում են սասնովը լապկի, ուխ, ստեղից շատ սիրուն, հիմի ջայլուց ասեմ, որ երեկվանից հետո աստիճաններից չեմ ոգտվում, ճանապար կա քայլելու, քայլելու ճանապարով են գնում, այսպիսի քոթեջներ են, քոթեջներ չեն, համարներ են, բայց ոնց որ ավստրիական, ավելի շատ գերմանական, տեսեք ինչ շիրուն, ամամա ջան, մարդ կարա սիրահարվի ես տեսարանին ու էլ նի ռազլյուբից ասել ռուսերեն, նի ռազլյուբից, վլյուբիցը ի նի ռազլյուբիցը, ես մի քիչ տաք եմ հոգնվել, բայց ոնց որ թե արևը դուրս ա գալիս արդեն, եկեք ձեզ հեսա լողավազանը հիմա նկարեմ, քանի լուրը ու մարդ չկա, հիմա վերևից լողավազանն էլ կնկարեմ, արդեն մարդիկ կամած կամած իչնում են ճաշելու, եկեք էստեղից նկարեմ գեղեցկությունը, գույնի գեղեցկությունը վայելենք, հանգիստ մարդ չկա, ջուրը էսակ զարմանակ, ասե սուր են իմ մեջ են, վայրենի չպչպասողներ, ոյ ինձ սիրուն աժողովուրդյան, բարև ձեզ, չէ,
Աստիճաններով չեմ ուզում, ծնկներս հետո նեն ցածավում։ Վերջի։ Մի հատ էլ ընտեղ ճաշարանում շատ սիրուն տեսարան կա, այստեղ էս խնձորի ծառը, ընդեղ էլ կնկարեմ, կմիանամ ընդեղից։ Բարի լույս բոլորիդ, խաղաղ, աստծով, մաքուր, ամբից օր եմ մաղթում։ Ձեք ինչ եմ գտել, ժողովուրդ, տեսեք լիլաներ, իսինչ սիրուն են, չգիտեմ երևումա, թե չէ, փորձեմ մի քիչ մեծացնել, ահա, տեսեք, կոկոններ էլ կան, բացված էլ կա, իսինչ սիրուն են, ստեղ շատ գորտեր կլինեն։ Ես ինչից վախենում եմ, դա եմ ասում։ Լսակ, շատ գեղեցիկ հանգստյան գոտի այստեղ կալը, նստել, կանստարան, սիրուն, այս գեղեցկությունն է ձեզ համար ուզում նկարել, շարունակեմ, մյուս գեղեցկությունները գտնելու։ Տեղ տեսեք, փակլող ավազան էլ կա, այսպես, ով ցանկություն ունի, գալիս է ստեղ լողում, ա, ընտեղ ուրեմն տրինաժորնի մարզասրահ, ընտեղ մարզասրահն ա, այստեղ է ամենափոքրերի համար տաք ջուր, շատ տաք ջուր ա այստեղ, ահա, մի խոսքով չեմ ուզում շատ լողացողներին նկարեմ, ահա, տեսակ, սա էլ շատ լավ տեղ ա, էլի կնկարեմ, եթե հետաքրքիր մի բան գտնեմ, անպայման կնկարեմ ձեզ համար, լավ։ Բարի լույս, ուզում եմ ձեզ նկարել խոհանոցը, վերջին օրն եմ, մենք արդեն գնում ենք, երկար չեմ խոսի։ Բարի լույս ձեզ, երեք լավ չէ։ Այդ լավ ապսեից, որ դեղից ես ճանում։ Հա, լավ։ Ես միշտ փոքր ապսեղում, վերցնում անտեղ չի տեղավ, այսքն ոչ թե շատ եմ վերցնում, ուղակի մի քիչ տեսեք, ուղակի ցույց տամ ու արագ անջատեմ, ո, այսօր բան կա, ֆրանսական, հա, կներեք, որ երկար չեմ կարողանում նկարել, հա, ինչ ես վերցնում, հա, լավ, այսպես, ես էլ գնամ վերցնեմ, տեսնեմ, ինչ եմ վերցնում, երևի թե աղցաններ կվերցնեմ, պանիր, աննեղ բաներ, հելավ, այսքանով ավարտում եմ, հակում եմ վլոգս, ասում եմ ձեզ բարի, չէ, լավ չեմ պակի, վերևում նոր կպակի։ Մա սիրելիներս, ասում եմ ձեզ, լավ մնացեք, մնացեք աստծով, սիրեք ձեր հայրենիքը, պակում եմ այս վլոգը, սիրեք այս հայրենիքը, այն մեզ տրվածը աստծուց ի պահ և լեզում, լև և այս լեռները, որոնք քնած հսկաներ են, որոնք մի օր արթնանալու են, կարող եք ինքները տեսնել, տեսնում եք պարկած հսկան, քիթը, ձեռքերը ոտքերի մոտ դրված, տեսեք, սա է մեր չնաշխարիք Հայաստանը, սիրեք, փայփայեք, աղոթեք այս երկրի համար, տիեզերք ուղարկեք միայն լավն ու բարին, դրականը, որպեսի տիեզերքից ստանանք միայն դրականը և լավը և բարին։ Սիրում եմ բոլորի, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, որ ինձ հետևում եք, լավ մնացեք սիրելիներս։